Աշխեն Հովակիմյանը, ով հայտնի է նաև Ագնես Հուակիմ անվամբ, ծնվել է Սինգապուրում 1854 թվականի ապրիլի 7-ին։ Ագնեսի հայրը, Բարսեղը, եղել է առևտրային գործակալ Սինգապուրում, եղել է հայտնի բարեգործ, ունեցել է զգալի սեփականություն և ներդրումներ, որոնք 1872 թվականին նրա հանկարծակի մահից հետո անցան ամբողջ ընտանիքին։ Մայրը՝ Ուրելիան, զբաղվել է այգեգործությամբ։ Մոր գործը շատ հիանալի շարունակել է Աշխենը։ Նա իր կյանքի ընթացքում կարողացել է ստեղծել ծաղկի խոլորձի մի տեսակ՝ Միս Ջոաքիմ Վանդա հանրահայտ անունով, որը համարվում է Սինգապուրի խորհրդանիշը։ Աշխենը բուսաբանության և այգեգործության հանդեպ իր սերը բացահայտել է դաստիարակվելով այնպիսի ընտանիքում, որտեղ այդ զբաղմունքը գնահատվում էր։ Հայրը Սինգապուրի բուսաբանական այգու ղեկավար խորհրդի անդամ էր։ Հովակիմյանների ընտանիքը մշտապես մասնակցում էր Սինգապուրի ծաղկահանդեսին, որում այդ ընտանիքի շատ անդամներ, նաև Աշխենը, մրցանակներ են շահել։ Աշխենի ձեռամբ ստեղծված բիրմայական և մալայական խոլորձների հիբրիդ Միս Հուակիմ խոլորձը պատմության մեջ առաջին հիբրիդ բուսատեսակներից մեկն է։ Բացի այդ, աշխարհում առաջինն է, որ ստեղծվել է կնոջ կողմից։ Իր ողջ կյանքում գեղեցկագույն ծաղիկների և բույսերի հետ շփվող Ագնեսը կամ Աշխենը մահացել է 1899 թվականին։ Սկզբում նա թաղված է եղել Բուկիտ Տիմա գերեզմանոցում, իսկ 20-րդ դարի կեսերին նրա գերեզմանաքարը թաղման վայրից տեղափոխվեց հայկական Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու բակ։ Արմինե Բրսոյան, Բարև երկիր։